ձեզ պարոն փոխվարչապետ, մենք այս պահին ուղիղ եթերում ենք եւ ուզում ենք ձեզ հետ 107-րդ տարեդարձի արդիվ կարճ հարցազրույց ունենալ, որովհետեւ խորհրդի մասին խոսենք։ Այստեղ եք ինչ խորհուրդ ունի ձեզ համար եւ ինչ ուղերձով եք եկել։ Կարծում եմ ամեն ինչ։ Ինչպես։ Կարծում եմ, որ ինքնիշխանությունը, անկախությունը չկա ավելի կարևոր բան ուղղակի մեր բոլորի համար եւ մեր պետության համար եւ բնականաբար այդ խորհուրդը շատ մեծ նշանակություն պետք է ունենա բոլորիս համար եւ անհատապես եւ որպես պետության քաղաքացի։ Պարոն վարչապետ, փոխվարչապետ, 107 տարի առաջ, երբ որ Հայաստանի Հանրապետությունն իր առաջին հանրապետություն հռչակվեց, դրանից տարիներ անց մենք 2 տարի անց գործեցինք մեր անկախությունը։ Ցավոք։ Եվս մի քանի տարի անց վերականգնելով այդ անկախությունը։ Դուք այդ սցենարը հավանական հավանում եք Արցախի Հանրապետության տասնամյակներ անց։ Այդ սցենարը հավանական համարում եք Արցախի Հանրապետության դեպքում։ Գիտեք, ես կարծում եմ, եթե մենք այդ ամենին ձեր հարցի մեջ լրջությունը շատ խորն է եւ կարծում եմ նման հարցերը պիտի մի քիչ ավելի երկար եւ մի քիչ այլ ձևաչափով քննարկենք։ Բայց կարծիք չունեք, թեկուզ կարճ։ Բնականաբար ունեմ, բայց այդ կարծիքը կարճ արտահայտելը ես համարում եմ սխալ եւ անհարգանք ձեր հարցի նկատմամբ։ Իսկ ինչպես նույն խորհուրդը ունի այսօր այս օրը Արցախի կորստով պայմաններով։ Չեմ հասկանում ձեր հարցը անկեղծ ասած։ Արցախի կորստի պայմաններում այսօրը նույն խորհուրդն ունի, ինչ որ ունեցել է Արցախի ժամանակ։ Գիտեք, ես կարող եմ միայն խոստանալ, որ առիթ կստեղծենք եւ միասին դրա մասին ավելի երկար կխոսենք եւ ավելի համապարփակ, որովհետեւ դուք մի հարց եք բարձրացնում, որի մասին պետք է խոսել երկար եւ այլ ձևաչափով։ Ավարտենք։ Առիթից օգտվելով չեք ուզում շնորհավորել մեր հայրենակիցներին։ Իհարկե ուզում եմ շնորհավորել, իհարկե շնորհավորում եմ սրտանց։ Շնորհակալություն։ Արդեն առիթ ունեցել եմ շնորհավորել այսօր ուղղակի։ Մեր ուղիղ եթերում։ Իհարկե, Շնորհակալություն։